Թեև Հայաստանի ողջ տարածքում արդեն երկու օր ինչ դադարել են տեղումները, սակայն օդի ջերմաստիճանի նվազման արդյունքում որոշ ճանապարհներ դեռևս անանցանելի են։ Փետրվարի 12-ին ոսկեպար կիրանց ճանապարհի որոշ հատվածներում մերկասառույցի հետևանքով բեռնատարների կուտակումներ էր առաջացել։ Երկու բեռնատարներ, ցանկանալով հաղթահարել մերկասառույցի արգելքը, խցանում էին առաջացրել։ Նման դեպքերում նրանց օգնության են հասնում ոսկեպար համայնքի բնակիչներն իրենց սեփական Բելարուս մագնիշի տրակտորներով։ Ճանապարհը սպասարկող Լևոն II ժամանակ պատասխանատվությամբ ընկերությունն անում է ամեն ինչ նոյեմբերյանի տարածաշրջանի ավտոճանապարհների անցանելիությունն ապահովելու ուղղությամբ։